And this is actually what we're doing. We're going to go to the Russian station. So we're going to go to the Russian station. So we're going to go to the Russian station. So we're going to go to the Russian station. Հարգելի գործընկերներ, մինչև հարցին պատասխանելը, կուզենայի մի անգամ ևս ներկայացնել այն ծրագրերը, որ այսօր կառավարության նիստի ժամանակ ներկայացրեցինք։ Առաջին հողային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին պատասխան։ Առաջին հողային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության որոշումներ համաձայն որի մենք թույլ ենք տալիս արդեն ընդլայնված հողակտորները Եվս մեկ կամ մի քանի անգամ ընդդայնելու պայմանով, որ ընդհանուր ընդդայնումների հանրագումարը չգերազանցի սկզբնական հողակտորի 100%-ը, և հանել ենք նաև այն պայմանը, որ այդ հողակտորի վրա պետք է շենք լինի, առաջ մարդիկ ստիպված ինքնակամ էին կառուցում, որպեսզի կարողանային ընդլայնել, հիմա այդ ավելորդ պայմանները հանել ենք և կառուցապատողների համար շատ լավ պայմաններ են ստեղծվել, իրենց մոտ եղած հողակտորները ընդլայնել այնպես, որ կարողանան իրենց վրա շենք կամ շինություն կառուցել։ Մյուս նախագծերի փաթեթը, որը որոշվեց, դա գյուղատեսական գյուղացիների և գյուղատեսական տնտեսությունների և գյուղմթերքի վերամշակման զբաղվող ընկերությունների համար աջակցության փաթեթների դրամշակումներ, և դա շատ կարևոր է անել գյուղատեսական սեզոնի նախաշեմին, որովհետև գիտեք, կան բազմաթիվ խնդիրներ գյուղատեսությունում, և ինչքան շուտ մենք մեր հանրությանը և տնտեսվարողներին պատմենք, թե ինչ նախագծեր կամ կառավարությունը ինչպես է պատրաստվում օժանդակել գյուղատեսությանը, այդքան մարդիկ կունենան ավելի կանխատեսելի հորիզոն և կարողանան պլանավորել իրենց տարեկան անելիքները համաձայն դրա։ Եվ երրորդը, դա մենք համարում ենք շատ կարևոր և անկյունակարային նախաձեռնություն, դա առաջին միջոցառման ձևափոխումն է, և մենք պատահական չի, որ դա կոչել ենք տնտեսության արդիականացման առաջին միջոցառում, որովհետև նպատակը նաև որպեսզի լայնամասշտաբ կերպով ընկերությունները թարմացնեն իրենց սարքավորումների պարկը և հոսքագծերի պարկը, ինչպես նաև նոր ընկերությունները գան և հաշվի առնելով այն գայթակղիչ պայմանները, որը կառավարությունը առաջարկում է, ներդրումներ անեն գործարանների մշակող արդյունաբերության մեջ ներառված այլ ընկերությունների մեջ։ Հիմա ձեր հարցը, այո, ես հիշում եմ, խոսքը վերաբերվում է հանրային սննդի ոլորտի ընկերությունների շրջանառության հանգմանը, այո, դուք ճիշտ եք, մեր փորձը ցույց է տալիս, որ կամ մեր արդեն այս մի քանի օրվա տվյալների վրա հիմնված տեղեկատվություն ցույց է տալիս, որ ռեստորանային ոլորտի ընկերությունների համախառն վաճառքը մոտ 20%-ով է ընկել, ոչ թե 70%, ինչպես ասում են։ Իհարկե կան ոլորտի ընկերություններ, որոնց մոտ շատ քիչ է ընկել, հաշվի առնելով իրենց հաճախորդների բազան և այլն, բայց կան, որ ավելի շատ է ընկել, մենք շատ ու շատ իր հետևում ենք իրավիճակի զարգացմանը, բայց այստեղ կարևոր մաս կա, որը վերաբերվում է նրան, որ այստեղ մենք չենք խոսում միայն պատվաստվածների մասին, կան մարդիկ, ովքեր պատվաստված են, բայց նաև վարակված են, տվել են տես, դրական է եղել, և այդ մարդիկ ըստ էության չեն կարող մտնել ռեստորան, և դա էլ կարևոր պատճառ, թե ինչի անկել շրջանառությունը, բնականաբար որևէ գիտակից մարդ վարակված լինելով չպետք է մտնի ռեստորան, և ճիշտ է, որ այդպիսի մարդիկ չմտնեն, մենք այնուամենայնիվ մենք հետևում ենք իրադրության զարգացմանը, անընդհատ կապի մեջ ենք թե ոլորտի ներկայացիչների, թե առողջապահության նախարարության մեր գործընկերների հետ, և եթե տեսնենք, որ վիճակը դուրս է գալիս նորմալի սահմաններից, ապա անպայման համատեղ ուժերով որևէ այլ մոտեցում
նախատեսենք, բայց այս պահին մենք գտնում ենք, որ այս միջոցը, մանավանդ օմիկրոնի այսպիսի վայրակ, ես կասեի տարածմանը, այսպիսի ագրեսիվ տարածման զուգընթաց, բավական ճիշտ է, և մենք պետք է ուղղակի տեսնենք, թե ոնց են զարգանում։ Ինչ ես տեղեկատվության չեմ տիրապետում, դա ըստ երևույթին առողջապահության և աշխատանքի տեսական մարմնի գործառույթն է, խնդրում եմ հարցը իրենց տալ։ Ներողություն, էլի հերթով հարցերին պատասխան։ Այս սահմանափակումներին զուգահեռ սկսեցին ավելանալ դեպքերը, այսինքն որևէ կերպ չի նվաստում նրան, որ կորոնավիրուսի բարական դեպքերը նվազեն։ Ըստ էության, տեսեք, մենք գտնում ենք հիմա ալիքի բարձրացման կորի վրա, այսինքն ալիքը աճում է, և այս միջոցը ուղղված է նրան, որպեսզի զսպի, ասենք ալիքի զսպի պիկը, այսինքն վստահ եմ, որ այո, որովհետև գիտեք, հանրային վայրերը ամենա, այսպես ասենք, վարակող միջավայրներից մեկն են, և այդ վայրերում այսպիսի սահմանափակումն է, ըստ էության, մենք, քանի որ մենք արդեն գիտենք, որ բնակության մոտ 80%-ը գոնե մի մեծահասակ բնակության գոնե 80%-ը գոնե մի պատվաստում ստացել է, մի շոտ ստացել է, խոսքը գնում է ընդամենը, այսպես ասենք, վարակված մարդկանց ներս չթողնելու մասին։ Իհարկե ազդելու է, բայց եթե կորոնավիրուսի հետ կապված իրավիճակը դուրս գա վերահսկելության սահմաններից, ապա ազդելու է ոչ միայն տնտեսության վրա, այլ նաև մարդկանց առողջության և կյանքի վրա, և բնականաբար մենք այս բոլոր որոշումները կայացնելուց ես բալանսավորված մոտեցում ենք, նայեմ, չենք նայեմ, այսօր այս ոլորտի ընկերությունները ինչ վնաս են կրում, նայեմ ենք, թե վաղը ինչ ռիսկեր կան, հա, և այդ համախմբության մեջ կայացնում են որոշումներ, որոնք մեր կարծիքով առավելագույնս պաշտպանում են մեր հասարակությանը, միաժամանակ նվազագույն վնաս հասցնելով բիզնեսին։ Այո, ես սկսում եմ ձեր մտահոգությունը, շեշտակի թանկացելը թե պարարտանյութը, թե սեմինացուն, թե դիզվառելիքը, և այս պահին մենք ինտենսիվ բանակցում ենք մի շարք երկրների արտադրողների հետ, որպեսզի հասկանանք, թե ինչ ձևով ենք օժանդակելու գյուղացիական տնտեսություններին այս բոլոր խնդիրները լուծելու հարցում։ Ասեմ ձեզ, որ ըստ էության մեր 3-ից 15 միլիոն դրամամյուս վարկերի իմաստը հենց դա է, բայց մենք հասկանում ենք, վարկերի սուբսիդավորման իմաստը հենց դա է, օգնել գյուղացիներին, հնարավորինս այժան իրականացնել իրենց գյուղատեսական աշխատանքները, սակայն հասկանում ենք, որ այս պահին դա միգուցե եւ բավարար գործիք չի, որը այսօր իհարկե պետք է իջեցնի, ասենք, գյուղատեսական աշխատանքները իրականացման գինը, բայց մենք հասկանում ենք, որ վաղաչեմյան օրը, այսինքն բերքի ժամանակ, դա նաև ուղիղ ազդեցություն ունենալու վաճառվող բերքի գնի վրա և հետևաբար գնաճի վրա, և այդ ամբողջ համադրության մեջ բնականաբար հիմա լուծումներ ենք ման գալիս, որոնք շատ չեն նշանակում։ Ռուսաստան, Իրան, Քաթար և այլն։ Այո, դա ըստ էության հարևան երկրների արտադրողների այս պահին
պաշտոնական բաց թողնման գինն է եւ այստեղ տեղական ներկրողները, գերշահույթները բնականաբար չեն հետապնդում, չեն կարող հետապնդել, մենք ուշադիր հետևում ենք դրան։ Եվ իհարկե հիմա մենք բանակցում ենք թե մեր ռուս գործընկերների, թե Իրանցի եւ թե Կատարից եւ մի շարք այլ երկրներից, որպեսզի կարողանանք հնարավորինս էժան ձեռք բերել եւ ինչ-որ մի սուբսիդավորման մասեր ավելացնել եւ ունենալ խելամիտ գին գյուղացիների համար։ Դե պետք է ամեն ինչ անենք։ Ես չեմ ուզում խոստում տալ, մինչև կառավարությունը որոշումը կայացնի, բայց հիմա մենք փորձում ենք հնարավորինս լավ առաջարկ գյուղացիների տեսանկյունից ներկայացնել կառավարության հաստատմանը։